والا جان سوس مناتے کنجی می خسرے می خسرے کنجی اس ہما کار دیر ویرانا اس جوان دشنر ویرانا ریگاوار چنر ویگارا ویرانا یسر ہت ویرانا انسان دیتا ورالے سی جورتی کلخین سپورتان کے سگم دیتا ور یال پتا کا وچ شلین لارس یہ جورتی ریگاوار چنا ان براستانی کو بس تھیکوس بیر کو بس اور پس جورتی کو خ تو پیکی میچ می کشنچومن اتر مرن پرزن جورت فوره بارتا تاپران که باباگانی گمارن و چاره لوب تاره حاصلند پلویت سی بنات سی تاپران که پچات سر ورش بارتی که یار که بیرتی خالات دیگ بچه این آپران که تساکان چیلی نیلو پچات سر مارتی می ات کان گمارن می کیلو چی هارو کیلو چی کسان تو نامه فوره گدس کانی فوره یه رمی هیسون فور کانگ ناتر در پاتاسانو باتالیس آخابور بیچاره ات ارتن لورچ لورش پرابلم نده اسور جواتو همار اسور ابیچه کو جوان دستان اس تن دستان آمپوچایی کی نره تاره لا کار کوتا هارو با سرتا هارو چون نره مارتیک وارگیره نی چین کارو وارک تال این است نره این است میکنه این چهره ور اونن وچار ریلوین وچار ریلوین ور کارو نه ایلو چین کارو تاکیز دوست کار نارا ورچی شاد بان چن ازم الی وارو شابو جری اوگی هار که او گونه تته واسنه چن کاسم بیرن یسیم اشکان گمانه رو واپاوین تاولا کار کوتا می خانی میلیونی وناس مارتون گیوغاتسون بس گیوغاتسین چی پانجو ور ادنو خاناکی گمارا پیتوچون اپا وگاکی ورو شاپو جری اوغی هارکیس آزاد فین اینا وکی آراچاستین های یوار گتا هار واس سیانا ایسا نایک اسنگ نای من اپران کین اسمن کار کوتا وا اسنگ وناسا ورتناتا باشه առողջ ճաբրանքը մարդիկ որ ունեն 10-15 տոննա ընտիր այսին սիրաններ սա կարկուտի հարվածներով հիմա այս սիրանը մարդ գյուղացին չի կարող յուրացնի այս մարդ չկա որ վարկեր չունենա յուղատեսակա վարկեր ավեկալու եկես այդ տարին երաշտելա չի կարող փագի մնա պարքի տակ նորից տոկոս ավելան նոր բանկ ավեկալում այդ է դրա մարդությունները ասենք պետք է ապովա գրվի մի բան պետք է մտածեն էլի որ յուղացին հասա երաշտ եղավ ինչ պտանի ուրեմն սա տարին պետք է սոված նստես մարդը մի բան կարելի է մտածել, ես բերքը արտադրել ես։ Կարգ ու թխպես փչացես, այդ փչացած ապրանքը ոչ մեկի չի վես, կամ ծուրտը տարա, ի՞նչ փտանես։ Դի փոխհատուցում մի բան անի պետության։ Էտա ուրիշ բան չկա։ Դոտացիա ես տալիս։ Հիմա բոլոր հիմնարկներին, գյուղատնտեսական հիմնարկներին անասնապահության դոտացիա ես տալի։ Հիմա պետությունը ոչ մի դոտացիա չի տալի գյուղացուն։ Գյուղացին ինքն է հոգում իր ցավերը։ Գյուղացին ինքն անկում բանկերի տակ տոկոսի տակ, մի կերպ յոլը բարձր տոկոսները, մի կերպ յոլը 35% միջով։ Վարկեն բերում արտասահմանից 14-20%-ով գյուղացուն են մատուցում, որ ռոբոտի նման աշխատի փակվի վարկերը։ Գյուղացու ուժի, ֆիզիկական ուժի հաշվին պետությունը տոկոսներով փող աշխատում։ Զրոյական վիճակ։ Զրո։ Բանկերում սա բոլորը տոկոսի տակ ճառում ենք, էտա։ Էսել էս յուղական շուկան էլի գալիս ենք միթեթե որ կարանանք մի քտոր հաց մածի խնդիր լուծենք էս խաղողի այգիները մենք անցյալ տարի փոշ չնելու պատճառով այգի թաղ չարեցին հիմի մեր այգիները կատվածա հարեն էլի խաղողի բերք չունենք էս տարի պատճառն է որ միջև մեր գումարը չենք ստացել շատ նրբություններ կա գյուղատեսի մեջ բայց մարդիկ հաշու չեն առնում նրբությունները ասում են ինչա որ ցանից քաղեցիր բերիր թանկ վաճառի թողիր գնացիր բայց այսօր գյուղացին ամենա քիչ ապուր ժողովրդն է